Ներկայացնեմ մեր հաջորդ հյուրին, դերասան, հաղորդավար եւ պարզապես իմ շատ լավ ընկեր Լևոն Հարությունյանը։ Բարի Լույս, բարի Լույս։ Բարի Լույս եւ ինչ ուրախ եմ, որ տաղավարում ես։ Բայց ինչ ուրախ եմ, որ դուք եք տաղավարում։ Կարող է ձեր տեղ ուրիշ մարդ լինի, բայց երջանիկ եմ, որ դուք եք, որովհետեւ երբ որ նայում եք ձեր դեմքին, կարող եք ոչ իման չխոսակ, որովհետեւ ասելիքները ում է։ Իս մարդիկ կան բերում են դա, որ ասելու բան չունեն, ուղղակի կարդում են, դուք չեք կարդում, դուք ասում եք, դրանք տարբեր բաներ։ Ինչ խորն եմ այսօր առողջությունը։ Չէ, բայց մի վարկյան ֆիքսացինք, չէ՞, բոլորը լսեցին, չէ՞, մենք ինչ լավ հաղորդավարներ ենք ասելիքով։ Հիշում ես ժամանակին այս նույն հույզերով սպասման մենք դիտում էինք Լևոն Հարությունյանին մանկական շոուի ընթացքում, մենք այս ժամանակ։ Հիմա մեծացանք։ Կայք։ Ես անձամբ որպես երեխա շատ-շատ եմ ձեզ դիտել ժամանակին ու հիշում եմ, որ իմ ամենասիրած շոուներից մեկն էր երևի, իսկապես մեծ սպասումով միացնում էինք էկրանները եւ դիտում էինք մանկական հաղորդումը։ Այս շոուները հաճախ են պատմվում, երբ մարդիկ ձեզ տեսնում են։ Իհարկե կա սերունդ, որի վրա մեծացա, բայց չկրթվեց։ Ես ասեմ, այդ մանկական հաղորդման, որը հիմա ձեր համար թանկ է, իմ համար էլ է թանկ։ Հավաքվում էր 70 երեխա, մենք լալա լուրյակին գույնավոր էր, երեխեքին պահում էր եւ այդ ամեն ինչը։ Ինչ որ ինֆորմացիա տալիս են, որ ես ինչ թվականի սա եղի, բայց այդ ինֆորմացիան չգիտեմ տեղ հասնում է թե չէ, բայց ամեն դեպքում սա հիմա sense բացատրեմ, դուք ինձ ավելի ճիշտ կասնաք, ինչքան ծանոթ ունեմ ում հեռախոսի մեջ գրված է իմ համարը, չի գրած Լևոն Հարությունյան, գրած է Լևոն Յոյո։ Այսինքն դա մի բան էր, որ մնաց, ուրախ եմ, որ իմ հանդիսատեսն եք եղել, երջանիկ եմ, որ սենց մեծացել եք, երջանիկ եմ, որ երկուսի դեմքին էլ արև են տեսնում։ Ու ամենակարևորը դուք այսօր ներկայացնում եք նոր սերունդը, որ ինձ տալիս է հպարտություն։ Ես ուզում եմ մեր գալիք մի սերունդը իրոք այդ հպարտությունը կարողանա տա, ու ես համոզված եմ այդ լինելու է։ Իհարկե հիշողություն կա, գնում ես հետ ես գալիս, ես վերջերս այդ հեռուստաընկերությունում էի, կանչել էին էլի այդ կտրվածքով։ Իհարկե առաջինը բարձրաձայնեցի, որ ես 4 տարի կոպեկներով եմ աշխատել, հիմա չեմ լացում, ուղղակի ասում եմ ինչ որ այնուր ընդեղ ասել եմ։ Ոչ մեկ չնեղվեց, ես լավ էր։ Բացի նրանից, որ այո, մենք մեր բոլորիս մեջ այդպես շատ դաջված է այսպես այդ մանկական հաղորդումը, որը որ տարիներ շարունակ վարել եք ու երեխաները պարզապես շատ սիրում էին, նաև որպես հումորային դերասան ենք ձեզ ընկալում։ Տարբեր ֆիլմ է, եւ ֆիլմերում, եւ սիտկոմերում, սիտկոմից հետո ներկայացումները, բայց դա էր այն ուղին, որը որ սկզբից նախատեսել էիք ձեր համար որպես դերասան։ Դա ընտրություն էր, թե այդպես ստացվեց։ Այդպես ստացվեց, ես իհարկե այդ ժանրին շատ քիչ էի պատկանում։ Կոմեդիայի ժանրին։ Ես իմ առաջի քայլը եղել է տրագիկոմեդիան, որը էլի շատ-շատ մարդիկ հիշում են, ու Լիթի Ցիջիկ եւ Երեկտեմի աղջիկ ներկացումով։ Ես ուղղակի ֆիլմ ինձ մցրին այդ ժանրով։ Ես երջանիկ եմ, որ այդ ժանրի մեջ կամ ու ինձ այդպես ստացված եւ կայացած, այդպես ընդունում են, բայց ինձ ավելի շատ հոգեհարազատ է մյուս ժանրը, որը ինձ դեռ ոչ մեկ չի վստահում, որովհետեւ երբ որ այն ժանրում տեսել են, անթատ մտածում են, որովհետեւ շատ ռեժիսորներ, երբ որ քայլը գնում, ասում ա, որ քեզ դնան կխնդան։ Դա ծես հավացում եմ։ Ես երջանկություն եմ ապրում, որ մարդիկ ինձ տեսնում են, ժպտում են, ես երջանիկ եմ դրանում։ Բայց ես համոզված եմ, որ ես մյուս ժանրերում էլ ունեմ ասելիք ու անելիք, ու որի մասին չեմ երազում, որին պատրաստվում եմ։ Ես չեմ սիրում երազել։ Ես գիտեմ, որ գալու է ժամանակը, նաև այդ ժանրում ես ինչ-որ բան, այդ ժանրն էլ է իմ մասնագիտությունը։ Բայց մնալ մի ժանրում, մի տեսակ, ես կարծում եմ, ոչ ճիշտ է, ոչ սխալ։ Պարզապես լճացման զգացողություն է առաջանում։ Չէ, թատրոնը բերում է բալանսը։ Ես երջանիկը, որ իմ կյանքում միայն կինո, ես կինոն չեմ սիրում։ Ինչու՞։ Շատ եմ կրկնել, ինքը օբյեկտիվ է, էգոիստ է ինքը։ Ես կենթանի շփում եմ սիրում։
հրաշքս գիտի, ուրիշ բանա, երբ որ հանդիսատեսը նստած է, որ մի անգամից այդ էներգիան ստանում ես ու վայելում ես, ուրիշ բանա այդ մի աչքի հետևից պտտվում է, ու ես դրանից կոմպլեքսավորվում եմ, ու քեզ տալիս ընդհանրապես շատ քիչ հնարավորություն, թատրոնի հնարավորությունները մեծ են, այսօր սխալվեցիր, վաղում ես հնարավորություն մյուս ներկայացմանը տեղը գցել լիքը բան, իսկ կամերան ինչ չպցրեց, չպցրեց, հետո դառնում է պատմություն, անցյալ։ Այնուամենայնիվ, հումորային ժանրի մեջ կատարված աշխատանքներից, թե ներկայացման, թե ֆիլմ, թե սիտքոմ, կա որևէ առանձնահատուկ աշխատանք, որը որ ամենասիրելին է, որի մեջ ձեր ներդրած ամենա այսպես ստացվածն եք համարում, հաջողվածը։ Արևս, ես ոչ մի դեր չեմ առանձնացնում, որտեղ բոլորն էլ իրանք իմն են, չբերեմ պրիմիցիվ օրինակ, ունես ութ երեխա, չես կարա տարբերակես, կարաս ինչ-որ առանձնահատկություններով իրանց բան, բայց մեկ է, սերը նույնն է, դրա համար այդ հարցադրումը ոչ թե խուսափում եմ, աշխատում եմ չպատասխանել, բայց քանի որ դու ես տվես, ոնց կարամ քո հարցերին չպատասխանել, իհարկե չկան, իմ համար չկան, ես ավելի շատ սպասում եմ նորին, իրանք կան, իրանք իրանց կյանքը ապրում են, մեկ-մեկ աչքի եմ անցկացնում, ու երջանիկ եմ, որ իրանք կան, ես երջանիկ եմ, որ լինում են դերեր, որոնք շատ երկար են ապրում, ու կուզենամ հասնեմ են մակարդակին, որ իր ստեղծածը դառնա պատմություն, կուզենամ հասնեմ դրան, բայց առանձնացնել չէ, որովհետև ես ամեն մեկին յուրովի եմ մոտենում, ամեն մեկին սիրում եմ, այդ պահ ինչ գիտեմ, իմ սերը այնքան անկեղծավոր հետավերադառնում է, չէ, բայց իրանք իմ հետ ընկերություն անում են, այդ թարմությունը ավելի սպասելի է, դա իհարկե, իհարկե, չէ, չեմ առանձնացնում, ճիշտ ասած։ Իսկ այս ժամանակաշրջան, որը կարոտում է օրինակ, ստեղծագործական ժամանակաշրջան, սկիզբս, ինչու են սկիզբը, որտեղ նորից ծանոթանում մասնագիտության հետ, ես այդ շրջանում ամենաշատը սիրում եմ այն օրերը, որ ես զարմանում էի, հիմա ես դադարել եմ զարմանալուց, իսկ այդ շրջանում ես զարմանում էի, ես հիմա էլ եմ երջանիկ, բայց այդ ժամանակվա երջանկությունը ուրիշ էր, ժամանակվա մոտեցումը ուրիշ էր, ժամանակը յուրաքանչյուր քայլը գնահատում էիր, քեզ առաջ էր տանում, այնպես չի, որ հիմա ոչ ինչ բան չեմ անում, հիմա այնպիսի տպավորություն է, որ նույն տեղում եմ, ու դրա համար ոչ մեկի չեմ ուզում վիրավորեմ, չեմ ուզում ինչ-որ մեկին մեղադրեմ։ Դժվար ժամանակներում ձեզ ի՞նչն է երջանկացնում, որովհետև երջանկությունից խոսեցիք։ Որից միջև մեկ կարողանում եմ սիրել։ Սիրել թե սիրահարվել։ Դրա մեջ ամեն ինչ մտնում է, ու ես պաշտում եմ, երբ ես սիրահարվում եմ, հիմա իմ մոտ այդ շրջանն է, սիրահարված եք, ման եմ գալիս, պատրաստ եմ սիրահարվելու, ահա, դրա մեջ ամոթ բան չկա, չէ, լավագույն վիճակներից ես դառնում եմ լակոտ երեխա, ես դա ամենակ պապա վիճակն է, միշտ բառերը օգտագործում նոր սերնդի։ Ինչ դերի ես սպասում ամենաշատը հիմա, ինչպիսի ես, կա այդ կերպարը, կա այդ գործը, որ այս սպասում ես այդ աշխատանքին, այն որ հենց առաջարկեն, հենց առաջարկեն, կասես հա, առանց մտածելու։ Իհարկե սպասում եմ լավ բանի, բայց չգիտեմ ինչի, բայց մի բանը, որ ես ինձ ամեն օր ատում եմ դրա համար ոչ բան չեմ անում, հիմա սկսվեց ստենդափների շրջանը, ինձ կողքից անտա, դեք դավայ գրի, դու կարող ես բան, որոշեցի, հետո հասկացա այդ ժանրը ինձ կխեղդի, մենակ եմ, ես ամբողջ կյանքս ինձ պարտներով եմ բան, հիմա ինձ մենակ եմ բացվում, դա վախենալու է, հիմա ես սպասում եմ ինքս ինձ, որ մեր քնից հարթանեմ, ուրիշ մարդ լինի, ու սկսեմ ինչ-որ բաներ անել, այն ինչ-որ առաջարկվում է, ուրախ եմ առաջարկությունների համար, էլի նույն ժանրի մեջը, նույն ժանրի մեջը։ Դրա համար չեմ ասում, ինչը առաջարկվում ես, ասում, այ ինչը կուզեիք։ Լավ գործ։ Դրամատիկ։ Իհարկե։ Լավ դրամատիկ գործ։
Մենք կարող է լինի օր, բայց տենց օրեր քիչ են մեր կյանքում։ Յուրաքանչյուրի զանգը սկսվում է թեթև մունաթով, ես մի տեսակ սառել եմ իմ հանդեպ։ Դա անգերների խոսակցություն է, ու որի համար ես իմ Աստծո շնորհակալ եմ, որ դա լիքը պրոբլեմներ լուծում է, գիտեք, չէ՞։ Ընկերությունը հայերի Դա ինձ տվել է մեծ ազատություն խոսել ամեն ինչի մասին, ու երբ որ ինչ-որ բան իմ դուրը չի գալիս իր արածի մեջ, այդ դեպքում էլ եմ ես ազատ, այդ դեպքում էլ ես հայր չեմ խաղում, ես ոնց որ ընկերը ընկերոջ սխալի վրա կգոռար կամ կբղավեր կամ կնստեն իր հետ խոսեն, այդ ազատություններ կա, ու ինձ դուր է գալիս մի բան, որ ինքը երբ որ լռում է ու նայում աչքերիս մեջ, Այդ պահին եմ հասկանում, որ մտա հանգստանցերը տղե տա նայում աչքերիդ։ Չէ, իհարկե, դա իմ համար ամենամեջ երջանկությունն է, որ ես կուզանամ, որ այդ երջանկությունը երկար շարունակվի։ Իսկ վերջապես ինչ մասնագիտություն ընտրեց, որովհետև քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ դուք շատ ուրախ էիք, երբ դեռ այն ժամանակ ասում էր, որ անջախ ես ցավոտ տեղերին կպնում։ Բժիշկ է ուզում դառնալ, խոհարար է ուզում դառնալ, ի՞նչ մասնագիտություն ունի։ Անջան, որոշեց դերասան դառնալ։ Ես չգիտեմ, կլինի կդառնա թե չէ, բայց ես տեսնում եմ իր սերը այդ մասնագիտության հանդեպ շատ է սիրում, բայց շատ քիչ է անում։ Եթե շատ աներ, ավելի համաձայն կլինեիք։ Համաձայն չեմ, կտեսնեի, բայց ինքը այնքան վստահ է այդ ամեն ինչում, որ որ մեկ-մեկ ես ներվանում եմ, դրա համար աշխատել է պետք ամեն օր, նեց վստատի, սպասի ես է կլնի, չգիտեմ, դերասան, հա, Ինչ կուզեիք դառնար, ինչ կուզեիք դառնար, եթե ոչ դերասան։ Ունակ բժիշկ խոհարար, որ ինքը որոշել էր, Խոհարար երևի լավ էր, ես այն ժամանակ ասի, բալես ինչ լավ է, գոնե տանը ուտելու բան կլինի միշտ։ Բայց պատկերացրեք մեկ, այդ ժամանակ եթե խոհարար դառնար, ավելի համով բաներ պատրաստել, դուք ավելի շատ ուտեք, ավելի հեռու կլիներ ձեզ դից այն դրամատիկ կերպարը, որին ֆուտլյարը պետք է համապատասխանեցնել։ Չի մտածել։ Չեք մտածել։ Լավ է, որ դերասան է դառել։ Նաև խոսենք արմատների մասին, իմացել ենք, որ գյումրեցիների հետ կապ ունեք։ Գյումրեցի։ Մակուր, անալատ գյումրեցի։ Որև և մոր կողմից։ Այ։ Երկ կողմանի գյումրեցիք խայտա։ Մերս չրախլեցի, երես քյապանակցի։ Դա Ախուրյանի շրջանի գյուղերից է։ Իմ ամբողջ մանկությունը անցել է Գյումրիում։ Գիտեմ Գյումրվա նիստուկացը, Գյումրվա հասիմն ու մոտեցումը։ Իսկ անեկդոտներ։ Կարող ենք մեկը լսել։ Գյումրվա բարբարով այդ։ Երկու ասուբա չիսկա անդարով կկայլին, գիտի։ Բայց եթերային, խնդրում եմ։ Դա եթերային ասուբա չիսկ է կնեց, սիրա արված, անդարով կայլում են, իրանց հայրենիքը մեկա, իրանք էտ պետից են ծնդը, չէ։ Սենց սիրա արված կալում են, իրանց հայրենիքը։ Մի հատ ոզնի անսնում Բարձր տրամադրությունը։ Իհարկե բոլորիս, բոլորիս։ Ամեն մի հային, որտեւ այսօր ամեն մի հոգի, կարևորը, որ մեր հայը հատ չի, ինքը հոգի է։ Ամեն մի հոգին յուրաքանչյուրիս համար կարևոր է։ Նենց որ ապրենք միմյանց համար, մեկս մեկում գնահատելով, որտեւ մեր վաղ սելիքն ու անելիքը բոլորով միասին է, միասին պիտի անենք։ Պես որ իրար պահպանենք,
paipaienk, sirenk, aravelevs. Halus. Aravelevs barelis. Da. Shnorhakalutyun shat. De, sharjvumenk arach yev tesahalovak mer yetserum.